Քնչական կոմիտեում ընդհանուր առմամբ 882 քրեական գործ է հարուցվել պատերազմի ընթացքում հրաման չկատարելու, դասալքության, անդամախեղման եղանակով զինվորական ծառայությունը դատարեցնելու եւ այլ զինվորական հանցագործությունների դեպքերով։ Մեղադրանքներ են առաջադրվել տասնյակ անձանց, քրեական գործեր են հարուցվել նաեւ խուճապային պատերազմի ելքի կանխորոշված լինելու, դիմադրության շարունակումը անիմաստ լինելու վերաբերյալ տեղեկությունների տարածման դեպքերի եւ այլ առիթներով։ Վերջին օրերին համացանցում լայն տարածում են գտել ենթադրյալ գերեվարված զինծառայողների եւ քաղաքացիական անձանց ցուցակներ, որոնք պարունակում են չճշգրտված տեղեկություններ եւ խուճապ են առաջացնում հանրության շրջանում, հայտնում են քնչական կոմիտեից։ Կառույցից կոչ են անում հիմք ընդունել բացառապես քնչական կոմիտեի եւ պաշտպանության նախարարության տեղեկությունները։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուս խաղաղապահներին համարում է անվտանգության երաշխավոր։ Նա ասել է, որ խաղաղապահները վտանգում են իրենց կյանքը, որպեսզի վերադարձնեն տեղի խաղաղ կյանքը։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունը հաստատել է տեղեկությունները, որ Ադրբեջանում ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնը կառուցվում է Աղդամում։ Թուրքական կողմը հայտնել է, որ աշխատանքները համակարգում են ռուսական եւ ադրբեջանական կողմերի հետ։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների ներկայության ընթացքում չի թույլատրվել ոչ մի լուրջ միջադեպ, այս մասին այսօր Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն է հայտարարել, փոխանցում է 10-ը։ Ստեփանակերտում ավարտվել է բլոկ մոդուլային քաղաքի շինարարությունը, թվով 250 ռուս խաղաղապահների տեղակայման համար, հայտնում են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից։ Ներկայում ավարտվում են քաղաքի ինժեներական սարքավորումների շահագործման հանձնելու աշխատանքները։ Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանի ձերբակալության մասին պարզաբանում է տարածել քնչական կոմիտեն։ Հաղորդագրության համաձայն Արուշանյանը ձերբակալվել է օրենքով սահմանված կարգի խախտմամբ հավաք կազմակերպելու եւ անցկացնելու փորձ կատարելու կասկածանքով։ Բացարձակ անթույլատրելի են մի խումբ անձանց կոչերը, որոնք վերաբերում են Սիսիանի եկեղեցու հոգևոր հովվի նկատմամբ սպառնալիքներին եւ բռնությանը, այս մասին հայտարարել է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Նրա հայտարարությունը կապված է մի խումբ անձանց գործողությունների հետ, որոնք բռնության կոչերով գնացել էին եկեղեցի վրեժ խնդիր լինելու եկեղեցական ծառայողի նկատմամբ, որը չէր սեղմել վարչապետ Նիկոլ Փաշինյանի մեկնած ձեռքը։ Ավելի ուշ եկեղեցու հոգևոր հովիվ պարգև քահանա Զեյնալյանը ֆակտորեմի հետ զրույցում երկել է տեղեկությունը, որ ոստիկանությունը իր ունե եկել խուզարկության, ոստիկանությունից նույնպես երկել են խուզարկության մասին տեղեկությունները։ Մի խումբ հասարակական կազմակերպություններ հայտարարություն են տարածել եւ բացատրություն են պահանջել ոստիկանությունից։ Հայտարարության համաձայն ակնհայտ է, որ ճանապարհի փակմամբ ոստիկանությունը նպատակ ուներ չթողնել քաղաքացիներին մոտենալ Սյունիքի դարպասներին, որտեղ վերջիններս մտադիր էին ճանապարհը փակելու միջոցով խոչընդոտել վարչապետ Նիկոլ Փաշինյանի մուտքը Սյունիքի մարզ։ Երևանի պետական համալսարանի մի շարք ֆակուլտետներ միանում են դեկտեմբերի 22-ի համազգային անհնազանդության միջոցառումներին, այս մասին հայտարարություն է տարածել համալսարանը։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը հայտարարություն է տարածել իմ քայլական պատգամավոր Տիգրան Կարապետյանի հրաժարականի մասին։ Նա նշել է, որ եթե դիմումը ներկայացնելու օրվանից 7 օրվա ընթացքում Կարապետյանը հետ չի վերցնում իր դիմումը, ապա նրա պատգամավորական լիազորությունները դադարեցվում են։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին չի հետաքրքրել տեղեկություն այն մասին, որ Ռուսաստանի արտաքին հետախուզական ծառայության ղեկավար Սերգեյ Նարիշկինը Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ Մոսկվայում է եղել Ադրբեջանի առաջին փոխվարչապետ Յագուբ Էյուբովի ընտանիքի անդամի հետ։ Նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը ասել է, որ այդպիսի հարց Պուտինի մոտ չի քննարկվել։ Սիրիայում թուրքամետ զինյալների նավթի մաքսանենգության վայրերը անցած գիշեր ռմբակոծվել են։ Հալեպի հյուսիսարևմտյան արվարձաններում տեղակայված վայրերը ռմբակոծվել են անհայտ զակման անօթաչու թռչող սարքերով, որոնք ենթադրաբար պատկանում են Ռուսաստանին, այս մասին հայտնել է Ալմաստարը։ Հոկտեմբերի 1-ից առ այսօր Արցախում կորոնավիրուսային վարակը հաստատվել է 1130 մարդու մոտ, մահացել է 30 մարդ, այս մասին հայտնել են Արցախի առողջապահության նախարարությունից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ապացույցներ չունի, որ կորոնավիրուսի նոր տեսակը ազդում է մահացությունների թվի վրա, այս մասին Ռոսիա 24-ի եթերում հայտնել է Ռուսաստանում ԱՀԿ ներկայացուցիչ Մելիտա Վույնովիչը, հաղորդում է ՌԻԱ Նովոստին։